Դուք ձեր տունը, օրինակ, 4-5 տարեկան երեխային լուցկի կտաք, որ խաղա։ Ոչ մեկը չի տա, չէ՞։ Նայեք, երբ կառավարությունը սկսում է խաղալ կրակի հետ, այրվում է ժողովուրդ։ Սա հայտնի փաստ է։ Հիմա ինչ ենք ասում մենք։ Հավասարակշռված քաղաքականություն վարեք։ Մի թշնամացրեք ձեզ այն երկրի հետ, որից կախված է ձեր տնտեսությունը, որից կախված է ձեր ժողովրդի բարեկեցությունը։ Սա ենք մենք ասում։ Եվ վստահ եղեք, որ մեր իշխանության գալու պարագայում այս ամենը փոխվելու է։ Մենք շատ լավ հարաբերություններ ենք ունենալու Եվրոպայի հետ։ Շատ ավելի լավ դաշնակցային հարաբերություններ ենք ունենալու Ռուսաստանի հետ, բայց երբեք այ իրենց հակասությունների արանքում երկիրը չենք դնելու եւ հարվածի տակ չենք դնելու։ Որովհետեւ սա է ուզում հմուտ քաղաքականությունը եւ դիվանագիտությունը դրա համար է։ Դիվանագիտությունը սիրուն նկարվելու համար չի տարբեր այցերի ժամանակ։ Դիվանագիտությունը պետք է արդյունք բերի կոնկրետ մեր ժողովրդի հողի վրա կանգնած, հողի վրա աշխատող ժողովրդի համար։